Ֆորտունայի եթերում դուք դիտում եք մոլորակի հավելվածը, բարև ձեզ, այսօր եւս խոսելու ենք խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլ ընտրանքային խնամքի, ընտանիքի աջակցության եւ ներառական կրթության ծառայությունների ինդլայնում ծրագրի մասին։ Որպեսզի այս երկարահունչ անունը ավելի պարզ լինի, սա մի ծրագիր է, որը Հայաստանում ձևավորում է խնամատար ընտանիքների մշակույթը։ Ներկայացնեմ հյուրերիս Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի գործադիր տնօրեն Երևանի պետական համալսարանի դասախոս սոցիոլոգիական գիտությունների թեկնածու դոցենտ Միրա Անտոնյան, բարև ձեզ։ Հասմիկ Արաքելյան, ով հանդիսանում է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների պաշտպանության ծրագրի համակարգող, բարև ձեզ, եւ Ամալիա Ոսկանյան, ով Save the Children կազմակերպության շահերի պաշտպանության գծով ղեկավարն է։ Շնորհակալություն, որ մեզ տաղավարում եք։ Մենք օրեր առաջ ունեցանք ուղիղ եթեր եւ ներկայացրինք ծրագրի առանձնահատկությունները, բայց այսօր եւս կա նման անհրաժեշտություն, որպեսզի ավելի լավ պատկերացնեն, թե ինչ է սա։ Եվ այսպես, Տիկին Անտոնյան, խնամատար ընտանիք, ինչ է սա եւ ինչպես կարելի է դառնալ խնամատար ընտանիք։ Միանգամից սկսենք ցեզանից։ Նախ շնորհակալություն հրավերի համար, կարծում եմ, այո, շատ կարեւոր է, որ նախորդ ուղիղ եթերից հետո հատկապես որ շատ հարցեր հնչեցին, փորձենք անդրադառնալ նաև այսօր այդ հարցերի պատասխանը փորձենք տալ։ Այսպիսով մենք հիմա այստեղ ենք, Լոռու մարզում ենք եւ ունենք համայնքային հանդիպումներ տարբեր համայնքներում իրազեկելու համար բնակչությանը, որ երեխաները, որ գտնվում են հաստատություններում եւ ովքեր որ հնարավորություն չեն ունենա վերադառնալ վերակազմակերպման արդյունքում վերադառնալ իրենց սեփական ընտանիքները, ունեն կունենան հնարավորություն տեղավորվելու խնամատար ընտանիքներում, եւ մենք ուզում ենք եւս մի անգամ դա հնչեցնել, որ դա իսկապես շատ կարեւոր առաքելություն է, եւ մարդիկ, ովքեր ընտանիքներ, ովքեր կվերցնեն երեխաներ եւ հանձն կառնեն այդ երեխաների հանդեպ իրենց դասերակությունը, խնամքը, հոգացությունը ցուցաբերել, կարծում եմ շատ կարեւոր առաքելություն եւ շատ իսկապես, ինչպես այսօր քահանան նշեց, աստվածահաճո գործ կանեն։ Ինչպես դառնալ, առաջինը կարելի է զանգահարել 060 54 01 60 կամ 50 նույն համարները, եւ կարելի է նաեւ զանգ տալ թեժ գծով 0811 699, եւ կարելի է պարզապես դիմել սոցիալական ծառայության դեպք վարողներին գրանցվելու համար տեղի սոցիալական ծառայություններում, Ալավերդիում իր սոցիալական ծառայությունը, Ստեփանավանում եւ համապատասխանաբար։ Ինչպես կարելի է դառնալ, դիմելուց հետո, եթե գրանցվում են մարդիկ եւ ցանկանում են դառնալ խնամատար ծնող, դրանից հետո որոշ գործընթացներ կան՝ ընտրության, դերապատրաստման, համադրման, եւ ենթադրում եմ, որ մի քանի ամսվա ընթացքում արդեն պարզ կլինի, թե դիմողներից ովքեր են գրանցվել որպես թեկնածու ծնողներ։ Շատ բարի, շնորհակալություն։ Հասմիկ, պիտի խնդրեմ ներկայացնեք, ովքեր են այսպես դոնորները, որտեղից է ֆինանսավորվում այս ծրագիրը ընդհանուր նաև գնահատական ձեր կողմից։ Ուրեմն, խոցելի երեխաների սոցիալական ներառում ծրագիրը ֆինանսավորվում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից եւ համաֆինանսավորվում UNICEF-ի ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կողմից։ Ծրագրի նպատակն է ընդհանուր այս ներկայումս ընթացող բարեփոխումների շրջանակներում աջակցել կառավարությանը երեխայի ընտանիքում ապրելու իրավունքն իրացնելու նպատակով։ Ծրագրի շրջանակներում մոտակա 2 տարիների ընթացքում, քանի որ ծրագիրը արդեն 2014 թվականից սկսել ենք, նախատեսվում է 5 Թիրախային մարզերում՝ Արարատ, Արմավիր, Լոռի, Սյունիք եւ Երևան, այստեղ գործող երեխայի խնամք եւ պաշտպանություն իրականացնող հաստատություններ ներառյալ հատուկ դպրոցներում գտնվող երեխաներին վերամիավորել իրենց հարազատ ընտանիքների հետ, իսկ եթե դա հնարավոր չէ կամ չի բխում երեխայի լավագույն շահից, ապա փորձել գտնել այլ ընտրանքային լուծումներ։ Դրանցից մեկն էլ խնամատարությունն է որպես այլ ընտրանք։ Վերակազմակերպվող խնամքի հաստատություններից կստեղծվեն համայնքային ընտանիքի աջակցության կենտրոններ, որոնք կաջակցեն ոչ միայն տվյալ հաստատություններ դուրս եկող երեխաներին եւ իրենց ընտանիքների կարիքներին, այլ նաեւ ընդհանուր համայնքում ապրող բնակվող երեխաներին եւ ընտանիքների կարիքներին։ Ծրագրի ուրեմն հիմնական գործընկեր կազմակերպություններն են Հոֆի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամը, որոնց հետ մենք աշխատում ենք հիմնականում սոցիալական դեպք վարողների
ինստիտուտի կայացման ուղղությամբ, ինչպես նաև խնամատարության բաղադրիչի զարգացման ուղղությամբ, մասնավորապես խնամատար ծնողների վերապատրաստման, դեպքվարողների վերապատրաստման, իրազեկման առումով։ Հաջորդ մեր գործընկեր կազմակերպությունը, որ սերտ աշխատում ենք հենց այս ծրագրում, Save the Children կազմակերպությունն է, որոնց հետ հիմնականում խնամատարության գծով իրավական դաշտի կարգավորման ուղղությամբ ենք աշխատում եւ ընդհանուր բնակության շրջանում իրազեկման եւ խնամատար ծնող դարձող պոտենցիալ ծնողների բազայի տվյալների բազայի ստեղծման ուղղությամբ։ Մեր մյուս գործընկերներն են, քանի որ ծրագիրը շատ համապարփակ է, World Vision կազմակերպությունը, որոնց հետ աշխատում ենք այդ վերակազմակերպող խնամքի հաստատություններից համայնքային ընտանիքի աջակցության կենտրոնների մոդելի մշակման, մասնագետների ընտրության և պատրաստման հարցում և հույսի կամուրջ կազմակերպությունը, որոնք հիմնականում, գիտեք, մասնագիտացած է ներառական կրթության զարգացման ուղղությամբ, մասնավորապես ներառական դպրոցներում, ինչպես նաև վերակազմակերպող հատուկ դպրոցների մանկավարժների վերապատրաստման ուղղությամբ, հատուկ դպրոցների դեպքում այդ հաստատությունները կդառնան տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոններ, որոնք կգնահատեն հատուկ կարիքներով երեխաների կարիքները և կողորթեն նրանց հանրակրթական ներառական դպրոց, միևնույն ժամանակ զուգահեռ զարգացնելով համայնքային ծառայությունները։ Այսինքն, ինչպես տեսնում եք, ծրագիրը շատ համապարփակ է, մենք մի կողմից պետք է ստեղծենք ծառայություններ, փորձենք ստեղծել այլ ընտրանքներ, ընդլայնել արդեն գործող մեր խնամատարության ինստիտուտի մոդելը այն ընտանիքներին, որոնց դեպքում երեխան չի կարող վերադառնալ հարազատ ընտանիք, և իհարկե միևնույն ժամանակ պատրաստենք կադրեր, որպեսզի նրանք կարողանան համապարփակ աջակցություն ցուցաբերել։ Ես այսքանը ծրագրի մասին։ Եվ փաստորեն դռները բաց են նոր համագործակցությունների համար, հա, ինչ շատ են համագործակցող կողմերը, բայց ելի պատրաստ եք այսպես ընդունել նոր կառույցների։ Շատ բարի, եւ օրենքն ինչ է ասում այս իմաստով, քանի որ նոր է ձևավորվում այս համակարգ, համոզված եմ կան հակասություններ, կան խնդիրներ, որոնք լուծման ուղղությամբ աշխատանքներ են տարվում, ինչ կասեք։ Իհարկե, օրենսդրական դաշտը կարգավորվել է ընտանեկան օրենսգրքով, խնամատար ընտանիքների հետ կապված, բայց ծրագրի շրջանակում, փոխումների շրջանակներում նաև նախատեսվում են իրավական բարեփոխումներ։ 2016 թվականի մարտի 10-ին կառավարությունը հաստատեց կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին խնամատար հանձնելու բարեփոխման ընթացակարգերի բարեփոխման հայեցակարգը, որով հաստատեց, կարևորեց խնամատարության ինստիտուտի զարգացումը, հետագա զարգացումը։ Հայեցակարգով նախատեսվում է, որ խնամատարության ինստիտուտը ավելի ընդլայնված ձևով գործի, ինչ նշանակում է, որ կլինեն այն կհամապատասխանեսվի միջազգային փորձին, ուսումնասիրություն է կատարվել, միջազգային փորձ ուսումնասիրություն է կատարվել և միջազգային չափանիշներին կհամապատասխանեսվի, կգործեն խնամատար ընտանիքի տեսակներ, կլինեն մասնագիտացված, ճգնաժամային, ընդհանուր տիպի խնամատար ընտանիք և վարսակորդային տիպի խնամատար ընտանիք, ինչպես նաև կլինեն երկարաժամկետ, կարճաժամկետ խնամատար ընտանիքներ։ Հայեցակարգով նախատեսվում է նաև աջակցության և վերահսկողության համակարգ հիմնել, ինչը նշանակում է, որ խնամատար ծնողները և հոգեզավակները, այսինքն խնամատար երեխաները, կստանան համապատասխան աջակցություն և կլինի վերահսկողություն նաև։ Շատ բարի, շնորհակալություն։ Եվ Տիկին Անտոնյան, վերադառնալով կրկին խնամատար ընտանիք երևույթի հաջողված լինել չլինելուն, այ կոնկրետ Լոռու մարզում, քանի որ մենք հեռարձակում ենք մարզում, հաջողված փորձեր համոզված եմ կան, մի քանիսը ներկայացրեք, և նաև խոսենք այն մասին, թե այդ ընտանիքները, ովքեր ստանձնում են երեխայի խնամքը, ֆինանսական աջակցություն ստանում են, թե ոչ։ Նախ ընթացակարգի մասին, ձեր հարցի վերջի մասին փորձեմ պատասխանել, հետո անցնեմ օրինակներին։ Այո, պետությունը վճարում է ընտանիքներին, և այդ վճարը ներառում է նվազագույն աշխատավարձ և երեխայի ծախսերի փոխհատուցման գումար։ Տրամաբանությունը այդ հաշվարկի այնպիսին է, որ մոտավորապես խնամատարության տրված երեխային պահելու համար խնամատար ծնողները ստանում են այնքան փոխհատուցման գումար, որքան սովորաբար մանկատունը ծախսում է մեկ երեխայի համար մեկ ամսվա կտրվածքով, որպեսզի ուղղակի որոշակի բալանս պահպանվի։
Ինչ վերաբերում է հաջողված օրինակներին, ես ձեզ ասեմ, երբ որ մենք ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ սկսեցինք այդ ծրագիրը 2005-2009 թվականներին, մենք երևի 2.5 անգամ ավելի պակաս էինք վճարում ընտանիքներին, քան հետո պետությունը սկսեց վճարել։ Պարզապես բացառելու համար դրամի մոտիվացիայով երեխաների ընդունման հնարավորությունը։ Եվ ասեմ, որ դա մեզ հաջողվեց, իսկապես կարողացանք գտնել ընտանիքներ, ում համար մոտիվացիան երեխայի համար տրված գումարը չի։ Եվ այստեղ ու Գեղարքունիքի մարզում մենք ունեցանք 30 տեղավորումներ այս տարածաշրջանի համար։ Մարզի համայնքներում մենք 6 ընտանիք ունենք, 6-ն էլ հրաշալի ընտանիքներ, շատ լավ կայացած, որոնք չեն ստացել իրականում շատ հեշտ երեխաներ, իրականում դժվար վիճակի, բարիս բուն իմաստով դժվար վիճակի երեխաներ տեղավորվեցին այդ ընտանիքներում, բայց նրանք այնքան ներուժ գտան, այնքան համբերություն եւ հանդուրժողականություն, որ կարողացան անցման բոլոր փուլերը երեխայի մանկատնից հետո, գիշերօթիկից հետո, այդ խմբային կյանքով պայմանավորված դժվարությունները եւ իրենց սեփական պատմության մեջ ունեցած այն դժվարությունները, որ բերել են կենսաբանական ընտանիքից, կարողացան այդ ամենը հաղթահարել, հանդուրժել եւ ամեն օր ուրախանալ մի նոր ձեռքբերումով։ Հիմա շատ դժվար է այդ ընտանիքներ մտնել եւ խոսել նույնիսկ այդ պատմության մասին, որովհետեւ իրենք ասում են, մենք չենք էլ ուզում հիշել դրանք, դրանք անցած պատմություններ են, բայց հեշտ պատմություններ չեն։ Ես ուզում եմ ապագա խնամատար ծնողների հետ լինել շատ ազնիվ։ Հիմա էլ հեշտ երեխաներ չենք տալու։ Այդ երեխաներից յուրաքանչյուրը շատ լուրջ պատմություն ունի, շատ լուրջ տրավմաներ են տարել, ոչ երեխայական հոգսեր ունեն, իրենց տարիքին անհամապատասխան, որովհետև սիրո ու ջերմության փոխարեն տեսել են կռիվ, կոնֆլիկտ, ծեծ, ջարդ, ալկոհոլ ու հազար ու մի նմանատիպ բաներ։ Երեխաները տեսել են բոլոր այդ վնասները, կրել են բոլոր այդ վնասները իրենց մեջ, ապա տեղափոխվել են հաստատություն եւ այս ամենը, դժվանում եմ ասել, բուժվել են, թե զմրսվել են, երեխաները հաղթարել են դա, թե հակառակը պարզապես սովորել են դրա տանել խորը, փակել դա, չբացել այդ թեմաները։ Եվ երբ գան ընտանիք, երբ տեղավորենք ընտանիք, պիտի ուժ ունենանք այդ ամեն ինչի մասին պարզ խոսելու, հաղթահարելու համար այդ խնդիրները, մինչև այդ տրավմաները չգան ասպարես, մինչև դրանք չհաղթարենք, երեխաները չեն կարող լինել ինչպես բոլոր երեխաները։ Դրա համար փնտրում ենք մեծ սիրո, մեծ ջերմության, մեծ համբերությամբ ընտանիքներ, ովքեր պատրաստ են այդ ջերմությունը տալ երեխաներին, բայց որ բուժելի է, մենք համոզված ենք, եւ փորձն է ցույց տալիս, եւ ընդհանրապես հետազոտությունները։ Պարզապես այդ հանդուրժողականությունն է պետք, համբերությունը։ Միևնույն ժամանակ այդ երեխաները այնքան էներգիա, այնքան սեր, այնքան ջերմություն, այնքան այսպես կենսունակություն կբերեն այդ ընտանիքներին, բացի այն, որ պատիվ կբերի ընտանիքներին որբին դիրություն անելը, բայց նաև իրենք այնքան երջանկություն կբերեն այդ ընտանիքներին, որ կարծում եմ դեռ հարց է, ինչպես հիմա մեր կայացած ընտանիքներն են ասում, մենք չգիտենք, տվեցինք, թե ստացանք, բայց ավելի շատ ստացանք, ավելի շատ ստացանք այդ երեխաներից։ Փրկելով մեկ երեխայի կյանք, կարծում եմ դրանից մեծ պարգև անհնար է ակնկալել կյանքում, քան դա։ Շատ բարի, եւ Լոռու մարզում փաստորեն իրազեկման աշխատանքները տարվում են ոչ միայն հեռուստատեսային ելույթների եւ այլնի, այլ ուղակի հանդիպումների միջոցով։ Այո, առաջին ձեռքով ինչպես են անցնում այդ հանդիպումները, նոր խնամատար ընտանիքներ բացահայտվում են թե ոչ։ Գիտեք, ուղղակիորեն անմիջապես գրվում են մարդիկ։ Հովհանաձորի քաղաքապետը գրվեց, քաղաքապետի տեղակալը գրվեց, փոքր հանդիպումից հետո Ալավերդու քաղաքապետը գրվեց եւ շատերը։ Առաջին իսկ հանդիպումից եւ ծնողները, այո, պատրաստ են մարդիկ, ուրախ ենք այս հնարավորության համար, որ մի կողմից հնարավորություն ենք տալու երեխաներին գտնել ընտանիքներ, մյուս կողմից հնարավորություն ենք ստեղծում ընտանիքների համար իրենց ընտանիքը լցնել ջերմությամբ, սիրով, աղմուկով, երեխայի հետ եկող այդ ամբողջ անցուդարձով։
Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, խնամատար ընտանիք դառնալու համար անհրաժեշտ է դիմել մոտակա սոցիալական աջակցության տարածքային գործակալություն կամ զանգահարել 060 54 01 50 080 06 11 11 կամ 010 24 15 80 Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի հեռախոսահամարներն են։ Եվ եթե փորձենք այսպես ամփոփելով գալ զրույցը, կարևոր կոչ հեռուստադիտողին, կարևոր ասելիք, որ պարտադիր կցանկանաք իմանան, տեղյակ լինեն, լսում ենք ձեզ։ Մեր կոչն է, որ մեր նպատակն է, որ ցանկացած երեխա ապրի ընտանիքում, ունենա ընտանիք, տեսնի այդ ընտանիքան ջերմությունը եւ սերը։ Եվ դուք մեզ այս հարցում կարող եք իսկապես աջակցել, այսինքն երեխաները իսկապես ձեր աջակցության կարիքը պետք է ունենան։ Ես ցանկանում եմ ոգևորել պոտենցիալ խնամատար ծնող դառնալ ցանկացող ծնողներին, որ դա իրոք Աստծո պարգև կլինի իրենց, եթե իրենք ցանկություն հայտնեն երեխա ընդունել եւ դառնալ խնամատար ծնող, քանի որ դրանից ավելի մեծ բերկրանք երեխային սեր ջերմություն պարգևելու կարծում եմ չկա եւ պարգև Աստծո կողմից այդ առումով եւ իհարկե ուզում եմ նշել եւս մեկ անգամ, որ խնամատարությունը բացի նրանից, որ ընտանեկան միջավայր է ապահում երեխայի համար, պետության համար ավելի մաչելի տարբերակ է, որպես այլընտրանք, որպես ծառայություն երեխային եւ ընտանիքին մատուցելու առումով տարբերություն խնամքի աստացնում ապրող երեխաներին։ Ես մի քանի հասցեատերերի կուսենայի ուղերձ սողել, ընտանիքների առումով լրիվ կիսում եմ իմ կոլեգաների ուղերձը, որ այո, կարելի է իսկապես կյանքում փոփոխություն անել եւ երեխայի եւ սեփական կյանքում։ Նաև կուզենայի, որ երեխաների պաշտպանության ոլորտում, սոցիալական պաշտպանության ոլորտում, գիշերօթիկներում, մանկատներում, ցերեկային կենտրոններում, հասարակական կազմակերպություններ, պետական կառույցներ, ովքեր այս կամ այն կերպ խնամակալության հանձնաժողովներ առնչվում են երեխաների պաշտպանության հարցերի հետ, խնամատարությունը դիտարկեն բացառապես որպես այլընտրանք մանկատանը։ Եվ կուզենամ, որ ի սկզբանե մենք բոլորս պարզ պատկերացնենք, ինչի մասին ենք խոսում։ Երբևէ խնամատար ընտանիքը չի փոխարինելու խնամակալին, ոչ էլ որդեգրությանը։ Միայն այն դեպքում, երբ որ երեխան չի կարող խնամվել սեփական ընտանիքում, անգամ օգնությունից հետո, անգամ միջամտությունից հետո, չկան հարազատներ, բարեկամներ, որ խնամակալը ճանաչվեն երեխայի եւ խնամեն, եւ երեխան իրավական տեսակետից այնպիսի կարգավիճակում չէ, որ գնա որդեգրությանը, միայն այդ բոլոր երեք տարբերակների չաշխատելու պարագայում է, որ խնամատարության մոդելը կկիրառենք։ Խնամատարությունը այլընտրանք է մանկատանը եւ ոչ թե կենսաբանական ընտանիքին։ Ուստի, երբ որ քաղաքացիները կգան, տարբեր կառույցներ հարցեր կտան, ինչ է տեղի ունենում, արդյոք մենք փորձում ենք մի մոդելը փոխարինել մյուսով, արդյոք խնամակալները կվերանան կամ չգիտեմ, որդեգրությունը որոշել ենք փոխարինել խնամատարությունով, իհարկե ոչ, եւ դրանց այդ յուրաքանչյուր մոդելի տեխնացու երեխաները տարբեր են։ Եվ ինչ վերաբերում է հաստատությունների աշխատողներին, իմ հարգելի կոլեգաներին, ովքեր տարիներ շարունակ այս ոլորտում աշխատում են եւ ուժերի ներածին չափ, մեթոդների իմացության չափով եւ հնարավորությունների շրջանակներում օգտակար են եղել տարիներ շարունակ երեխաներին եւ հազարավոր երեխաների, կուզենայի ասել, որ լավ կլինի, որ բոլորս անդամագրվենք այս հրաշալի ռեֆորմի իրագործմանը։ Սա չի փորձում դեմ գնալ գոյություն ունեցող համակարգին։ Հակառակը, գոյություն ունեցող համակարգը դարձնում է ավելի բազմազան ու ավելի երեխայակենտրոն։ Եթե մինչև հիմա մանկատունը պահում էր 80 երեխա իր անձնակազմով, ապա այս ռեֆորմի արդյունքում նույն անձնակազմը կամ որոշ լրացումներով, փոփոխություններով փաստորեն ստանձնելու է պարտականություն ծառայություններ մատուցել ոչ թե միայն այդ 80 երեխային, այլ այն համայնքի բոլոր երեխաներին դժվարին վիճակում հայտնված, ովքեր ապրում են օրինակ Տարոն թաղամասում, որովհետև ինքը ցերեկային ծառայություններ է մատուցելու, որովհետև հաշմանդամ երեխաների համար օգնող ծառայություն է մշակելու, այսինքն մանկատան փոխարեն մենք ունենալու ենք, ինչպես իմ կոլեգան նշեց, համայնքային բազմաբնույթ ծառայությունների կենտրոն, մի բան, որի կարիքը մենք ունենք։ Ես ուղիղ եթերում էլ նշեցի,
մենք ունենք, եթե հաշվենք, որ միայն աղքատության պատճառով են երեխաները գնում հաստատություն, ապա 51% մանկական աղքատության պարագայում նշանակում է, որ Հայաստան աշխարհի երեխաների կեսը պիտի լինեին հաստատություններում։ Այդպես չէ, ընդամենը 3500-4000 երեխա է հաստատությունում։ Իսկ 51%-ից այդ 3500 հանած մնացած երեխաները պարզվում է ծառայությունների կարիք ունեն, աջակցության կարիք ունեն, պետական հոգացության կարիք ունեն, բայց դա չեն ստանում։ Հիմա այս ռեֆորմը թույլ է տալիս, որ մանկատունը, գիշերօթիկը, խնամքի կենտրոնը, որ չի կոչվելու այսուհետ այդպիսին, իր դռները բացի, ավելի իր ռեսուրսները, իր կարողությունը տարածի ավելի մեծ թվով երեխաներին ծառայություն մատուցելու այդ կարևոր միսիայի վրա։ Գիտեք, աղքատության, մանկական աղքատության պարագայում արդար չէ, երբ որ մենք երեխաների կեսը 400,000 երեխա դրել ենք մի կողմ, և նրանցից միայն օգտակար ենք լինում մաքսիմում 4000 երեխայի։ Չեմ խոսում որակի մասին, չեմ խոսում մեթոդաբանության մասին, մոտեցումների մասին։ Եթե նույնիսկ մենք հրաշալի ծառայություններ ենք մատուցում, ապա 400,000-ից միայն 10%-ին ենք ծառայություն մատուցում։ Այն դեպքում, երբ որ ունենք հզորություններ երկրում, այդ հզորությունները մեր մանկատներն են, հզորությունները մեր համակարգում ունեցած ծառայություններն են, որոնք ունեն ֆինանսավորում, և դրա համար պետք չի նոր գումարներ գտնել և այլն։ Այս գործընթացը օգնելու է, որպեսզի զուգահեռ պրոցեսների միջոցով կարողանանք մանկատները վերածել համայնքային բազմաբնույթ ծառայությունների կենտրոնի, խնամքի կենտրոնները վերածել ավելի շատ երեխաներ օգնելու ունակ կառույցի, գիշերօթիկները վերածել նմանատիպ կառույցի կրթական շեշտադրումներով։ Չեմ կարծում, որ սա որևէ մեկին դեմ է, չեմ կարծում, որ սա շահերի բախում կա այստեղ, որովհետև մարդիկ չեն կորցնում աշխատանք, շենքը շարունակում է գործել որպես երեխաներին ծառայություն մատուցող այդպիսի շենք։ Այսինքն, եթե կլինեն չհասկացված կետեր, ապա դրանք քննարկման առարկա են, և հարկավոր է մասնագիտական մակարդակում դրանք քննարկել, բայց գաղափարի տեսակետից, եթե մենք բոլորս, մեկս աշխատում է մանկատանը, մեկը աշխատում է կենտրոնում, մեկը աշխատում է ՀԿ-ում, ի վերջո մենք մեր դերը տեսել ենք երեխաներին օգնելու այս մեծ գործի մեջ, եթե այդ գործը անելու ձևերը կարելի է դարձնել ավելի էֆեկտիվ ու ավելի շատ երեխաների օգնել, չեմ կարծում, որ որևէ մեկի շահերին սա վնասում է։ Այնպես որ իմ կոչը ավելի շատ իմ հարգելի կոլեգաներին է ուղված, մեր մասնագետներին, աջակից լինեն ռեֆորմին, և փորձեն իրագործել, որպեսզի ինքներս օրվա վերջում մեր աշխատանքից մեծ հաճույք ստացած մեկ երեխայի գոնե կյանքը փոխածի զգացողությամբ վերադառնանք սեփական երեխաների մոտ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնում եմ հեռախոսահամարները 060-54-01-50-080-06-11-11 կամ 010-24-15-80։ Սրանք Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի հեռախոսահամարներն են, ցանկացած հարցով կարող եք զանգահարել։ Զրուցում ենք խնամատար ընտանիքների մոդելի մասին, և իմ զրուցակիցներն են Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի գործադիր տնօրեն ԵՊՀ դասախոս սոցիոլոգիական գիտությունների տեխնացու դոցենտ Միրա Անտոնյանը, Հասմիկ Արաքելյանը, ով հանդիսանում է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների պաշտպանության ծրագրի համակարգող, և Ամալիա Ոսկանյան, ով էլ Save the Children կազմակերպության շահերի պաշտպանության գծով ղեկավարն է, և գլխավոր կոչը խնամատար ընտանիքը կարող է իրականացնել երեխայի ընտանիք ունենալու երազանքը։ Այսպիսին էր հավելվածը, ցտեսություն։ Շնորհակալություն հավելի համար։